մեծահասակի վրա է մնում միայն երեխային վերցրու, երեխային կերակրի, բան արա, իսկ ինչ գիտենք, ինչու էլի, ոնց որ այդ ինքը այդ ժամանակը իր համար պետք է լիներ, ինչ եմ հենց սրանք նշում, որտեղ իրականում ստատիստիկայով տեսնում եմ, որ մեծամասամբ կանայք գալիս են հենց կտրվելով նմանատիպ հոգսերից ու ոչ միայն կանայք, տղամարդիկ իդեպ շատ ավելի անհոգ են, ճակերտավոր, բայց կանանց վրա շատ ավելի մեծ հոգս է դրված եւ դրա համար կանանց առողջության տեսանկյունից որ նայում ես, թե ճնշման տատանումներ ունեն, թե ունեն վարիկոզային խնդիրներ եւ թե այտուցված ոտքեր ու մեկ էլ վատ մարսողություն, որովհետեւ իրական իրանք ժամանակի ընթացքում չեն էլ հասցնում իրենք ուտեն այնքան զբաղված են լինում իրենց շատ դեպքերում կանանց հետ աշխատելիս մասնավորապես ես տեսնում եմ տարբեր խախտված ուսերի սինդրոմ է, այսինքն մի ուսը ասիմետրիկ ուսերի սինդրոմ է, մեկի մոտ մի ուսը մի ձև է աշխատում, այն մեկի մոտ մեկ այլ ձև այսինքն մեկ մարդու մոտ մի ուսը մի ձև է աշխատում, մյուսը մեկ այլ ձև։ Դա արդեն իսկ խոսում է նրա հավանականության մասին, որ հենց այս պատկերում նկարվածը հենց այո տատիկն է ձեռնափայտով, այլ ոչ թե պապիկը, ցավոք։ Մենք երկար ենք մտածել ոչ մի պատահական, այո, ոչ մի պատահական էլեմենտ չկա այդ բայց ես էլ ասում եմ, ես ընդեմ դրան եմ գնում, ես ուզում եմ տատիկները ուղիղ մեջքով քայլեն։ Ուղիղ մեջքով թափահարելով ձեռքերը, գրկելով մեզ, որովհետև գրկելը նաև սիրո նշան է։ Մենք եւս նրանց պետքա շատ գրկենք, նրանց մաշկը սիրենք։ Ես ինքս հիշում եմ իմ տատիկին գնում էի, ասում էի տատիկ ո՞նց ես այս տարիքում, բայց ասենց սպիտակ, ասենց հարթ լավ մաշկ ունես։ Այսինքն այդ հաճույքը տատիկի հետ ժամանակ ունենալու պետք է վայելել հետո փոշմանում ես հետո հիշում ես ասում ես վայ տատիկը սենց պատմություններ էր պատմում տատիկները հիասքանչ ասեղնագործում են եկեք հիշենք որ օրինակ նույն հենց դեմենցիայի կանխարգելման տեսանկյունից շատ կարևոր է մանր մատորիկայի զարգացումը իսկ մենք արդեն իսկ մանր մատորիկա չունենք մեր միակ մանր մատորիկան բուտմատի աշխատանքն է թաչով էկրաններով հեռախոսի հետ աշխատելիս իսկ եկեք տեսեք ասենք այդ տատիկները բոլոր 5 մատերով կարողանում էին այնպիսի մի գունեղ ու սիրուն այո շեդևրներ ստանալ ես օրինակ հենց հիմա որպես թանգարանային նմուշ պահում եմ տատիկիս ձեռագործ բարձի երեսները ծածկոցները այդ սավանները ու ասենց ասում եմ ես կնիկը ոնց է այսքան ժամանակ անցկացրել մենք ժամանակ ու հավես չունենք նույնիսկ կես բան անելու Քրիստինան պատմում էր որ այս ծրագրի գաղափարը իր մոտ եկել է տարիներ առաջ իր տատիկի փորձից ելնելով իր տատիկը շատ ընդունված ու հարգելի կիներ իմաստուն կիներ իր գյուղում իր համայնքում եւ շատ ջահել հարցեր երբ որ հարցը չեն կարողանում լուծել ընտանիքում գալիս էին Քրիստինայի տատիկի կողքը նստում էին զրույց էին անում հարցեր էին տալիս թե նա ինչ խորտ կտա այս հարցի շուրջը հա եւ Քրիստինան ասաց հետո որ ծնողները իր տեղափոխվեցին Երևան տատիկին որպեսզի այնտեղ մենակ չթողեն եւս նրա հետ տարան Երևան բայց իր դերը այդ մեծ մամա լինելու մեծ իմաստուն կին լինելու այլևս վերցվեց նրանից հա եւ նա մի 2 տարի հետո արդեն մահացավ ասածս այն է որ այդ կարեւորությունն է հարկավոր տեսեք իր դերը ինչքան մեծ էր ինքը մեծ այո Գերդաստանի մեծ տատի գաղափարը պետք է պահենք մենք շատ լավ ավանդույթներ ունենք եւ հենց էս է գաղափարը եւ նրա նպատակը հենց այդ էր որ ի վերջո կանայք ոչ թե կախված լինեն ինչ որ մի բանից բայց ասենք անկախ տարիքից դու կարողանաս եւ քո կերակուրը պատրաստես եւ քո տեղաշորը հավաքես եւ քո տունը հավաքես եւ քո զբոսանքը կատարես Եվ քո ձեռքերը միշտ լավ աշխատեն ու ոտքերդ էլ միշտ նույն ձևով հավասարաչափ քայլ դնեն։ Կյանքն էլ վայելենք։ Այո, կյանք վայելենք։ Ձեր ասածից հիշեցի, որ երբեմն մենք հեռախոսահամարները չենք հիշում, այլև ապավինում ենք հեռախոսներին, խելոք հեռախոսներին, իսկ մեր ավակները առնվազն ընտանիքի անդամների հեռախոսահամարները անգիր գիտեն։ Մեծ երեխաներ են եւ միանշանակ ոչ թե նրանց պետք է միայն այս տարիքում գոնե պատասխանատվություն տալ, պետք է հաշվի առնել
եւ գնահատել նրանց կյանքի այս պահը եւ հակառակը նրանց սովորեցնել, որ իրենք պահի մեջ ապրեն։ Եվ կարծում եմ մենք մեզ գործ ունենք անելու, որ ոչ թե իրենց այլ ավելի ծանրաբեռնենք իրենց առօրյան, այլ հակառակը նրանց կարևորությունը տալ, օրինակ, չգիտեմ, հնարավորություն տանք, որ նրանք վայելեն այդ կյանքը, չգիտեմ, օգնենք վայելեն, գնահատեն կյանքը։ Իդեպ կարող են շատ դեպքերում նաև նրանք վայելում են, օրինակ, նույն սնունդ պատրաստելը։ Գուցե նաև նպաստենք, օրինակ, որ քիչ, եթե ուզում են սոցցանցերում շատ հայտնի լինեն, նպաստենք, թող նրանք իրենց փորձով կիսվեն։ Օրինակ, ինչու չենք հաղորդումներ, թեկուզ հենց նրանք դառնում բլոգերներ, հա, մեծահասակներ դառնում բլոգերներ իրենց ավանդույթներով։ Իդեպ ասեմ, որ մենք շատ ավանդույթներ ունենք, որոնք կորցված են, բայց դրանց հիմքում օրինակ հենց մեծահասակների պատմություններն են։ Օրինակ նրանք այնքան սիրուն պատմություններ կարող են պատմել իրենց կյանքից, իրենց փորձից, եւ մեզ ուղղորդեն այս գիշ կյանքում, այս անհասկանալի ու դժվար պայմաններում, թե ինչպես այդ հարցերին լուծում տանք։ Ինչ կարող են տարեցները տալ երիտասարդներին, մեզ բոլորիս։ Այսպես ասեմ, որ միջազգային պրակտիկայում մենք ունենք բավականին մեծ արդյունքներ, երբ երեխան ու տարեցը միասին համագործակցում են։ Հաճախ ասեմ, որ իհարկե բացասական օրինակ է, բայց օրինակ Գերմանիայում ծերանոցներին կից կառուցվում են մանկատներ կամ մանկապարտեզներ, որպեսզի կարողանան կյանքի բալանսը ապահովել, որպեսզի կարողանանք փորձի փոխանակում, ջերմության փոխանակում, չէ՞ որ նույն տարեցը հենց ջերմության կարիք ունի, նույն երեխան մեծահասակի ջերմության կարիք ունի, այստեղ շատ կարևոր է բալանսի ապահովումը։ Իդեպ մի բան ասեմ, նրանք շատ ավելի շատ գիտեն ապրելու եղանակները, քան մենք։ Ինչու ժամանակակից մարդը, մեր տարիքակիցները ամբողջությամբ եթերի մեջ են, վիրտուալ տիրույթում են։ Նրանք իրական կյանքում շատ բաներ բաց են թողել։ Իսկ մեր մեծահասակները կյանքի տարբեր փուլերում տարբեր դժվարություններ հաղթահարելով նրանք գիտեն այդ հաղթահարման տարբեր մեթոդներ, որոնցից մենք զրկված ենք, եւ նրանց հարաբերությունները նաեւ թորների հետ կամ երեխաների հետ պետք է այնպես լինի, որ նրանք այդ ապրելու փորձը փոխանցեն, այլ ոչ թե օրինակ, չգիտեմ, երեխայի մաման լինեն։ Նրանք երեխայի տատիկն են եւ պետք է սովորացնեն միասին գնանք զբոսնենք, միասին գնանք ծառ տեսնենք, տես այս ծառը կարելի է այսպես մշակել, որ ворթերը քիչ լինեն կամ հակառակը, հա, օրինակ, չգիտեմ, մեր ժամանակ միասին ինչ որ բան պատրաստեն, ասենք մեր ժամանակ այսպես էինք պոմիդորը ստանում կամ չգիտեմ, այսպես էինք դդումը սարքում, բայց այդ փորձը պակասում է։